Երկչուհի Օլգա Այվազյանը գրեթե 1 տարի է իր սոցիալական էջերում շատ պասիվ է։ Նա հրապարակել է հիմնականում որդու լուսանկարները։ Երեք երկչուհին իր Instagram-յան էջի ստորիզ բաժնում շնորհավորել է իր մահացած մայրիկի ծննդյան օրը, ինչը շատ հուզիչ է ստացվել։ Քանի ապրում եմ ես, ապրում ես նաև դու։ Շնորհավոր երկնային ծնունդդ, իմ հավերժ գեղեցկուհի, իմ անուշ մամա։ Ավելի վաղ Օլգան նաև հոլովակ էր հրապարակել։ Ձեզ ենք ներկայացնում նաև այդ հոլովակը։